Այդ միջոր այժմ 4-ն է ֆյուչերենգ ներկայացնենք հայերեն լուրերով հաղորդումը կսկսենք խորակիրներով։ Հայրմը գսպաննե իր երկու զավակներուն, ապա անցնասպան գլա ակարի մեջ։ Ցեուցի կորձագադարը երկու նամակ կփոխանցեն նախարար Բեսիլին։ Վտանգավոր լարվածություն Արցախի սահմաններուն վրա։ Իր երկու զավակները սպանեց, ապա անցնասպան եղավ։ Այս միջադեպը դեղի ունեցավ հյուսիսային Ակկարկավարի Մաշտահասան գյուղին մեջ, ուր Յուսեֆ Սադով, որսի հրացանով գրակփացավ իր երկու զավակներուն, 7 տարեկան Ալիին և 4 տարեկան Մուհամմադին ուղղությամբ, մինչ անոնք կքնանային։ Հրացկության պատճառով երեխաները իսկույն մահացան։ Ոչ ժրագործ հայրը, ապա ինքն իր վրա գրակփացավ և անցնասպան եղավ։ Ապահովական ուժեր իսկույն բացին հետաքննություն իմանալու ոչիրին մարամասնությունները և բացահայտելու անոր թերթապատճառները։ Երեք մարմինները փոխադրվեցան մոտակա Բեյեթ գյուղի Սալեմ հիվանդանոցը, մինչ գյուղին մեջ դիրեց զայրույթի և ցնցումի մթնոլորտ։ Գետրոնական Բեյրութի բնակարանին մեջ նշանակյալ վարչապետ Սադ Ալ-Հարիրի դեսակցեցավ Բեյրութի մեջ ռուսյո դեսպան Ալեքսանդր Զասիպկինի հետ, ներկայությամբ Հարիրիի խորհրդական Ժորժ Շաբանի։ Տեսակցության ընթացքին քննարկվեցան լիբանանյան զարգացումներն ու շրջանի գացությունը։ Հարիրի ընդունեց Տրիպոլի և Հյուսիսի մուֆտի Շեխ Մալիք Շաարը, ապա տեսակցեցավ գենսոլորդի և պարկավաճման արաբական խորհրդի պատվիրակության հետ։ Գործող վարչապետ Թամամ Սալամ Սայդբեյի իր բնակարանին մեջ ընդունեց Բեյրութի մեջ ՄԱԳ-ի պարկավաճման ծրագրի ներկայացուցիչ Ֆիլիպ Լազարինին, որ շնորհակալություն հայտնեց վերջին տարիներով համագործակցության համար։ Լազարինի նաև հաստատեց, որ ՄԱԳ ականատես էր լիբանանցիներու գրած դարաբանքին և դժվարություններուն, որոնք առաջացան սուրիացի կախտականներու հոսքին պատճառով։ Գործող վարչապետին հանդիպումները ներառեցին Իրաքի նախկին վարչապետ Իյադ Ալլաուին, որ ունեց Սալամ քննարկեց շրջանային զարգացումները։ Ալլաուի ողջունեց Սալամի թերագադարությունը լիբանանի այս սկայուն հանքրվանին։ Սալամ տեսակցեցավ նաև Ալլաուի համալսարանի նախագահին և անոր ընկերակցող պատվիրակության հետ, քննարկելու համար համալսարանի գացությունը։ Ժողովրդավարական հանդիպում խորհրդարանական համախմբումի նախագահ երեսփոխան Ուելի Ջմբլատ համացանցային գայքերում վրա նշեց, թե ոմանք կփորձեն խոչընդոտել նոր կառավարության գազմությունը, սակայն անոնց հարմար աշխատանք կդարվի։ Իսկ լիբանանի ժողովրդավարական գուսակցության նախագահ Տալալ Էրսլեն նշեց, որ իրենք համացայնած են Ուելի Ջմբլատի հետ նոր կառավարության գազմության հարցով։ Աննոր խոսքով անհրաժեշտ է գազմել միասնականության կառավարությունը բոլորին մասնակցությամբ։ Մարունիներու պատրիարք Բշարարայի կարդինալը դեսակցեցավ պահանգավոր գուսակցության նախագահ Սամի Իշմայիլի հետ, ներկայությամբ նախկին նախարար Սալիմ Սայեղին։ Ժողովականները դեսակցության ընթացքին քննարկեցին շրջանային ընդհանուր զարգացումները, իսկ Իշմայիլը քրքեյեն հերացավ առանց մեկնաբանություն կատարելու։ Արդաքին գործոստ նախարար Ջիբրան Բեսիլ դեսակցեցավ Բեյրութի մեծ սեուդական արաբ հյոթեսպանադան գործակատար Ուելիդ Բուխարիի հետ։ Անոնք քննարկեցին լիբանանյան և շրջանային ընդհանուր նորակույն զարգացումները։ Սեուցի նախարարը Բեսիլին հանձնեց երկու նամակ, մեկը սեուդական արաբիո իշխանություններ են, մյուսը արդաքին գործոց նախարար են։ Իսկ դնդեսության և արևդուրի խմբավորման գրասենյակը այցելածած են սեուցի գործակատարը, ամբողջական անձնարություն հայտնեց թագավոր Սլմեն բն Աբդելազիզի հրահանգներուն, բահբանելու համար լիբանանի քերիշխանությունը, գայունությունը, քաղաքական և ապահովական ընդհանուր անվտանգությունը։ ՄԱԳ-ի ընդհանուր քարտուղար Բան Կի-մուն Հեզբալային և լիբանանյան բոլոր կողմերուն գոչուղեց միջամուխ չթարնալու Սուրիո հագամարդության։ ՄԱԳ-ի ընդհանուր խորհուրդը երեկ արձարծեց Բանի մշակած հերթական դեղեկակիրը 17:01 բանացևին գաբակցությամբ, դատապարտելով Սուրիո հագամարդության լիբանանցի քաղաքայիններու մասնակցությունը, ինչ որ կհամարվի խախտում ազատ կացուցումի քաղաքականության։ Բանի խոսքով լիբանանև սուրիական սահմաններուն վրայով զենքերու դեղափոխումը կհամարվի խախտում 17:01 բանացևին։ Բան մտահոգություն հայտնեց սուրիական հագամարդության հետևանքներուն գաբակցությամբ, զգուշացնելով լիբանանի մեջ զայրահեղականության աճեն։ Մուսուլի ազատագրության գործողության ձիրին մեջ ապահովական դեղեկություններ Իրաքեն նշեցին, որ Փանագի և անոր օժանդակող ժողովրդային միլիսները ներխուժած են Քադիսիա շրջանը, ինչպես նաև մոտեցած են պատմական Նիմրութ շրջանի գյուղերուն ու գործեն զանոնք ազատագրել Դաեշի լուծեն։ Մարտասիրական գազմագերբություններ մինչ այդ նշեցին, որ Իրաքի Փանագն ու միլիսներու զինյալները Մուսուլի մեջ գործադրած են շարք վրեժխնդրական ոչիրներ։
Զինյալ Արյունալի փախումները շարունակվեցան Սուրյական ուժերուն եւ Զինյալ գազմագերբություններում միջև մասնավորապար Հալեբի արևմտյան հատվածի Ասադի անվան արվարձանին մեջ։ Սուրյական վարչագահքի ուժերը ներխուժեցին արվարձանը, որում մեկ հատվածը վերջերս ինգած էր ընդդիմության դիրապետության տակ։ Քիմիական զենքերու կորզածությունը արգելող միջազգային գազմագերբությունը մինչ այդ Սուրյական վարչագահքի եւ Իսլամական պետություն գազմագերբությունը անպաստանեց Սուրյո մեջ արգելյալ նյութերու կորզածման հանցանքով։ Ամերիկյան լրատվամիջոցներ հաղորդեցին, որ պաշտոնավարտ նախագահ Բարակ Օբամա Պենտագոնին կանաչ լույս տված է թիրախտարցնելու Սուրյո մեջ գործող Ջաբհաթ ֆաթհ-շամ գազմագերբության ղեկավարները։ Տեղեկություններուն համաձայն Օբամա վահանջած է հավելյալ անօթաչու սարքեր ուղարկել Սուրյա, ինչպես նաև հետախուզական տեղեկություններ հավաքել նշյալ ծրագիրը կորզացրելու նպատակով։ Այժմ գացինք Զանսումային Թաթարի, որմե և Վարչապետ Ղարաբեդյան Եվրոպացի դեսպաններու հետ։ Ղարաբաղը ադրբեջանական սահմանային շփմանքի ձին վրա, ինչպես երեք գիշեր, այնպես էլ այսօր Արավոդյան եւ Գեսորին, ադրբեջանական զինուժը շփմանքի ձի որոշ հատվածներուն մեջ շարունակել իրականացնել սադրիչ գործողություններ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտարարեց, որ այսօր Գեսորին հակառակորդը 60 եւ 82 մմ-անոց ագանանեդեր ըմպագոծած է հարաճնակի ձի հյուսիսարևելյան, այսինքն Թալիշի եւ Յարմջայի ուղությամբ տեղակայված պաշտպանության բանակի մարտական թիրքերը։ Հատկապես աշխուժ ռմբակոծության ենթարկված է Յարմջակյուղի ուղությամբ տեղակայված մարտական հենագետերը։ Հակառակորդի նախահարցակ աշխուժությունը ջնշելու համար Արցախի պաշտպանության բանակի հարաճաբա զորամասերը նախաձեռնած են պատասխան գործողություններով։ Արցախի պաշտպանության նախարարությունը հաղորդեց, որ սահմանային լարվածության աճի ամբողջ պատասխանատվությունը կգրե ադրբեջանական կողմը։ Արցախի Հանրապետության նախագահ Պակո Սահակյան ընդունեց Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց փոխնախարար Շավարժ Քոչարյանը, որուն հետ քննարկեց արտաքին քաղաքականության վերաբերող հարցեր։ Հանդիպումին, որում մասնակցեցավ Արցախի Հանրապետության արտաքին գործոց նախարար Գարեն Միրզոյանը, քննարկվեցան արտաքին քաղաքականության եւ այդ ոլորտեն ներս հայկական երկու պետությունների փոխգործակցության վերաբերող շարք մահարցեր։ Վարչապետ Գարեն Ղարաբեդյան Հայաստանի մեջ հավատարմակրված Եվրոպական միության անդամ պետություններու տեսպաններուն հետ հանդիպումի ընթացքին նշեց, որ հարաճիգային պիտի ստեղծվին հիմնադրամներ, որոնք պիտի համաֆինանսավորեն աշխուժ նախաձեռնող բաց դաշտի մեջ աշխատող արևդուրին, որպեսզի անիգա վերարտադրվի եւ զարգանա։ Վարչապետը կարևորեց Եվրոպական միության հետ անգեղծ բաց երկխոսությունը եւ համակորձակցությունը բոլոր ուղություններով։ Եվ ավելցուց, որ անհրաժեշտ կհամարե փորձի փոխանակումը եւ մեր երկրի մեջ եվրոպական մշակույթի ներդրումը արևդուրի գարավարման պդածության թեմայքարի մարդու իրավունքներու պաշտպանության եւ թադա իրավական բարեփոխումներու առումով։ Անցրադառնալով գարավարության կորզունեության ծրագրին, վարչապետը նշեց, որ կորզատիր իշխանության հիմնական խնդիրն է արևդուրի համար արավելակույն, արդար, ազատ եւ հավասար դաշտի ստեղծումը ու ներդրումային ծրագիրներու խթանումը։ Շնորհակալություն հայտնելով ընդունելության համար Տեսպան Փյոդր Սվիդալսկին շեշտեց, որ Եվրոպայությունը, որպես Հայաստանի բարեկամ, պատրաստ է օժանդակել երկրին տնտեսական զարգացման, գործարար դաշտի, հարգային եւ մաքսային վարչարարության բարելավման նպատակով։ Ան նաեւ նշեց, որ դպավորված է Ղարավարության նախատեսած հարուստ միջոցառումներով եւ պատրաստակամություն ունի այդ ուղությամբ սերտորեն համակորձակցելու։ Ղարաբեդյան ընդունեց Ռուսիո Տաշնային ժողովի եւ Հայաստանի ազգային ժողովի միջև համակորձակցության միջխորհրդարանական հանձնաժողովի համանախակա Նիկոլայ Ռիշկովի եւ անձնաժողովի անդամները։ Վարչապետը բարձր գնահատեց հայ-ռուսական տաշնակցային հարաբերությունները եւ նշեց, որ անոնք ավելի քան անգեղծ են։ Ղարաբեդյանի խոսքով երկու երկիրները ունին մեծ ներուժ ավելի եւս ընդլայնելու եւ խորացնելու համակորձակցությունը բոլոր ուղություններով։ Իր գարկին Ռիշկով ընդգծեց, որ Ռուսիա շահագրգռված է Հայաստանի հետ գաբերու հետակա զարգացմամբ եւ ավելցուց, որ միջխորհրդարանական հանձնաժողովի նիստին ընթացքին քննարկված է նաեւ սփոսաշրջության եւ մշակույթի բնակավարներեն ներս համակորձակցության վերաբերող հարցեր։ Անդրադառնալով սփոսաշրջության մարզին մեջ համակորձակցության, Ղարաբեդյան հույս այտնեց, որ օրերս ընդունվի որոշում, որով Ռուսիո քաղաքացիներուն գարդոնվի Հայաստան այցելել անձնակրերով, ինչ որ կնվաստե նաեւ սփոսաշրջության խթանումին։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյան Շարժայի ղարավարիչ Շեյխ Սուլտան բեն Մուհամմեդ Ալ-Կասիմի հետ հանդիպման ժամանակ նշեց, որ Շարժայի Շեյխին գոմե հաղարձինի համալիրի նորոգությունը միջկրոնական երկխոսության լավագույն դրսևորում էր։ Սարգսյան բարձր կնահատեց Շարժայի ղարավարիչ Շեյխին անձնական մեծ ներդրումը շարք մարզերու մեջ,
Հայաստան Միացյալ Էմիրություններ Հարաբերություններ եւ փոխադարձ գործակցությունը խորացնելու առումով։ Նախագահը նահատելի նկատեց նաեւ շարժայի մեջ Հայաստանի արևդրադնդեսական կետրոն փանալու առումով Շեյխ Սուլտան բն Մուհամմադ Ալ-Կասիմիի ունեցած անմիջական դերակատարությունը եւ երկոմանի արևդրադնդեսական հարաբերություններու զարգացման ու հետագա խորացման տեսանկյունեն շատ կարեւոր նկատեց այդ քայլը։ Նախագահը նշեց, որ կետրոնը իր առավել աշխուժ գործունեությամբ պիտի նպաստե երկոմանի դնդեսական գաբերու զարգացումին։ Շարժայի ղարավարի Չեխին հետ հանդիպումին ընթացքին Հանրապետության նախագահը խոսեցավ նաև Արաբական Միացյալ Էմիրություններու ներդրումային եւ զարգացման տարբեր հիմնադրամներու հետ հարաբերությունները աշխուժացնելու Հայաստանի փապակին մասին, որուն իրակորձման նպատակով արդեն գարկմը պայմանավորվածություններ ցերկերված են այցելության ձիրին մեջ։ Հայաստանի կամ Ամերիկայի հայտարարի հանձնախումբի կորզաթիր դնորեն Արամ Համբարյան հայտարարեց, որ կոնգրեսի թեկնածուներով ավելի քան 93%-ը, որոնց կպաշտպաներ հայտարարի հանձնախումբը, ընդրված է նոյեմբեր 8-ի քվեարկության ժամանակ։ Անդրադառնալով նախագահական ընտրություններուն եւ հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփի հաղթանակին, Արամ Համբարյան նշեց. «Մենք ցանկ կղած ենք, որ նախնդրական կարոզարշավի ժամանակ Միացյալ Նահանգներու նախագահի ոչ մեկ թեկնածու եւ ոչ մեկ կուսակցություն փանալի է մեր խնդիրներու լուծման համար»։ Միացյալ Նահանգներու մեջ մեր հաջողության իսկական շարժիչն ու փանալին մեր համայնքի գազմագերբումն ու ներուժն է, որ կորզատրված է քաղաքական հոլովույթներու ընթացքին։ Մենք պատրաստ ենք աշխատելու Դոնալդ Թրամփի եւ Սպիտակ Դանետ մեր խնդիրներու լուծման համար, բայց մենք նաեւ գիտակցենք, որ ամենեն արժեքավորը մեր ուժն ու կամքն է։ Մենք պետք է աշխատենք քաղաքական առաջնորդներու հետ եւ միայն մենք մեր վրա հույս տնենք։ Դոնալդ Թրամփի ընդրվել են իդ պետք չի անհանգստանալ Արցախի հարցով Միացյալ Նահանգներու արտաքին գործոց նախարարության քաղաքականության փոփոխության մասին։ Այս մասին հայտնեց Հայաստանի արտաքին գործոց նախարարի դեղակալ Շավարժ Քոչարյան Հայաստանի ղարավարության նիստեն իդ։ Անոր խոսքով Միացյալ Նահանգներու pedagogական քարտուղարությունը գայուն գարույց է, գայուն հաստատութենական հիշողությամբ։ Անդրադառնալով Ադրբեջանի ցերնարգած լայնածավալ զորավարժություններուն Քոչարյանը ասավ, որ այդ զորավարժություններով Բաքուն կխախտե Վիեննայի եւ Սենտ Պետերսբուրգի մեջ ցերկվելված համացայնությունները։ Անիշեցուց, որ այդ զինավարժություններուն արդեն արձականկած է արտաքին գործոց նախարար Էդվարդ Նալբանդյանը։ Ըստ նշված համացայնություններուն, ադրբեջանական գողումը պետք է 40 օր առաջ տեղեկացնե նման զորավարժություններու մասին, ինչ որ չերած Ադիգագը նշանակե, որ Բաքուն կշարունակե խափանել ցերկվելված համացայնությունները ցանկի կոչելու կորձը, ընդգծեց Քոչարյան։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերընթերցենք մեր գլխավոր լուրերը։ Հայր մը գսպանե երկու զավակներուն ապահանցնասպան գլա արկարի մեջ։ Սեուցի կորզակատարի երկու նամակ կփոխանցեն ախարար բեսիլին։ Վտանգավոր լարվածություն Արցախի սահմանային հյուսիսային թիրքերուն վրա։ Ֆյուչերեն ներգացուցին հայրեն լուրերը հաղորդումը ցտեսություն։